Եթե հարցը միայն ֆարագրի մեջ չէ, ֆարագիրը ես որքանով մանրամասնություն ուսումնասիրել, բնականաբար ես զբաղված եմ իմ գործերով, որքան որ հասցրել եմ նաև ամբողջ ձեր օգնությամբ ծանոթանալ, առաջադրված մոտեցումների տեսանկյունից ուսադրող եմ։ Մանավանդ ես միշտ ելնում եմ հետևյալից, դեռ նշում եմ անհայտ իմքանությունների անհայտ մարդկանցին պետք է լինի իրավունքի վերակառուցում։ Կառավարության ծրագիրը հենց սկսում է դրանից, որ մենք մարդուն դիտում ենք բացակայում արժեք նրա իրավունքների պաշտպանությունը, երաշխավորումը, ապահովումը համարում ենք կարևորագույն խնդիր։ Ցավոք սրտի նույնիսկ մեր նախորդ ծանրագրական լուծումներում մենք իրավունքի գերակայությունը տվել ենք ուղղով միայն օրենքի գերակայությունը ենք սկզբում բացել։ Փոխվում է մոտեցում, փոխվում է փիլիսոփայություն, սա դրական է։ Առաջանում է հաջորդ կարևորագույն հարցը, որին ես նույնպես անդրադարձել։ Այս փիլիսոփայությունը ինչպես է իրացվելու և երաշխավորվելու։ Այսա արդեն կարևորագույն խնդիր է և պետք է ուսանք, որ եթե նաև նոր կառավարությունը առաջնորդվելու է ծամանրական հիմնարար այն սկզբունքներով, որ ենք փորձենք ամրագրել ծամանրության մեջ, այդ պարագայում, սրանց իրացման պարագայում արդեն դրական արդյունքներ կակնկալ։ Շնորհակալություն։